Բարեզես դու գիտեք որ ես Ալեքսանդր Մանասյանն եմ եւ շարունակում եմ ուրեմն օր բարո կոնֆլիկտում այդ հեղինակային ծրագիրը նախագիծը այսօր մենք խոսելու ենք Ղարաբաղյան նախընտրի միջազգայնացման մասին բայց միջև ուրեմն դրան ասնելը ես ուզում եմ ձեզ հիշեցնել մի քանի կարևոր դրույթներ մեր նախորդ զրույցներից առաջինը այն է որ 1918 թվականին Արցախը ինքնորոշվել է ոչ մեկին չպատկանող տարածքում իրենից բացի ոչ մեկին չպատկանող տարածքում որտեղ Ռուսաստանը հեռացել էր Ադրբեջան պետություն չկար եւ իրեն հռչակել է նորանկախ Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետության մաս սա առաջին որ անպայման պետք է յուրաքանչյուր հայ իմանա եւ 1920 թվականին նույն կերպ 9-րդ համագումարը երբ արդեն տապալվել է մուսաֆատական Ադրբեջանը երբ խորհրդային Ադրբեջանը դեռ ըստ էության չկար ընդհանրապես հռչակել էին Բաքվում եւ հռչակել էր խորհրդային բանակը ռուսական այդ օրերին նորից Արցախը իրեն հռչակում է առաջին հանրապետության Հայաստանի առաջին հանրապետության անկապտելի մաս մեծ թեմայի շրջանակներում կարևոր նշանակությունը մեր նախորդ անմիջապես նախորդ զրույցներում արծարծված փախստականության հարցը ես արդեն ձեզ ասել եմ որ Միացյալ Ազգերի կազմակերպությունը ուղղված մի նամակ փախստականության Ադրբեջանի հայ փախստականների հարցերով զբաղվող կազմակերպությունների հավաքական այսպես անունից որտեղ բացատրվում է որ ադրբեջանցի փախստական Ադրբեջան Արցախ հակամարտության համատեքստում չկա որ փախստականները այդ կոնֆլիկտի պատճառով առաջացած փախստականները միայն եւ միայն հայեր են եւ որ ադրբեջանցիները սոսկ պատերազմի հետևանքով տեղափոխված բնակիչներ են ընդ որում այդ պատերազմը հրահրել Ադրբեջանը ընդդեմ նորանկախ Արցախի հանրապետության Լեռնային Ղարաբաղի հանրապետության ես նորից եմ ձեզ ուզում հիշեցնել որ չկան դրանք ընդհանրապես տեղափոխված են ես պետք է նախորդին վրիպում է եղել նախորդին հաղորդման ժամանակ ես ասել եմ ներքին տեղափոխվածներ ներքին ադրբեջանցիներն ասում են ներքին տեղահանվածներ հետո սխալ է դա էլ է սխալ ինչու երբ ուղղակի ասում ենք պատերազմի հետևանքով տեղափոխված դա մի բան է տեսեք ինչ նոր հարց է երբ ասում ենք ներքին տեղափոխված ինչպես ադրբեջանցին է սիրում դա ասել ինչպես փոխում է բառը ադրբեջանցին այդ թեմայի կապակցությամբ ապա դա ասվում է այն պատճառով որ Լեռնային Ղարաբաղը իր ներքին տարածքն է ներքին տեղափոխված բայց այդպես չէ ինքը ուղղակի տեղափոխված է ադրբեջանցին պատերազմի հետևանքով տեղափոխված է հա հիշեցնելով ձեզ այս գլխավոր առանցքային ուրեմն հարցերի մասին իսկ մենք ամեն անգամ անդրադառնալու ենք մեր նախկին թեմաներով մեր մեծ խնդրի տեսակետից կարևոր ուրեմն հարցերին այսօր ես ուզում եմ անդրադառնալ նորից չէ բայց նոր ասպեկտով արդեն Արցախյան հիմնախնդրի միջազգայնացմանը Կարծեմ մենք հարույթ ենք ունեցել ասելու, որ արդեն 1918-19-20 թվականներին Արցախյան հիմնախնդիրը միջազգայնացվել էր, քանի որ այդ խնդիրը արծարծվել է ազգերի լիգայում, քանի որ ազգերի լիգան Լեռնային Ղարաբաղը ճանաչել է որպես վիճելի տարածք նորանկախ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական դեմոկրատական հանրապետության միջև եւ քանի որ այդ ժամանակ Արցախ են մտել թուրքական զորքեր 18 թվականին թուրքական զորքեր են մտել որոնք ջարդ են կերել Մսմանայի տակ որովհետեւ այդ ժամանակ անգլիացիներն են եկել
հասել Ղարաբաղ եւ պահանջել են ղարաբաղցիներից, որպեսզի ենթարկվեն մուսաֆատական Ադրբեջանի կառավարությանը, որը մերժում է ստացել բացում անգամ, այսինքն անգլիացիներն են խառնվել գործին 1920 թվականին մուսաֆատական Ադրբեջանը հրկիզել է հայկական Շուշի, այս բոլորը խոսում է այն մասին, որ 1918-20 թվականներին խնդիրը եղել է միջազգայնացված։ Ավելին 21 թվականին, երբ Կովբյուրոն որոշել է ուրեմն բռնությամբ Արցախը մտցնել խորհրդային Ադրբեջանի սահմանները, դա նույնպես միջազգայնացման կարգավիճակում է դա տեղի ունեցել, որովհետև որոշում ընդունել է Ռուսաստանի կոմունիստական բոլշևիկյան կուսակցության Կովկասյան բյուրոն, նորանկախ այն ժամանակ Հայաստանի Հանրապետությունը ուրեմն դեռ Սովետ միությունը չկար, դեռ նրանք անկախ հանրապետություններ էին Հայաստանի, խորհրդային Հայաստանի ուրեմն Հանրապետության, Վրաստանի եւ խորհրդային Ադրբեջանի ղեկավար մարդկանց ուրեմն մասնակցության ըստ էության դարձյալ միջազգայնացված ֆորում է եղել, երբ 21 թվականին Կովբյուրոն որոշել է բռնի կերպով ըստ էության բռնի կերպով մտցնել ուրեմն Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի խորհրդային Ադրբեջանի սահմանների ներս, բայց 1991 թվականին, երբ խորհրդային միությունը մեծ գերտերությունը ուրեմն սովետական սոցիալիստական հանրապետությունների միությունը, երբ ուրեմն կազմաքանդվում է, փլզվում է, իսկույն Ղարաբաղյան հարցը դարձյալ միջազգայնացվում է, ըստ էության իսկույն, որովհետև 1992 թվականին արդեն 92-ին իրենց անկախությունը հռչակած ուրեմն Հայաստանի նորանկախ երրորդ հանրապետություն եւ ադրբեջանական հանրապետությունը ընդունվում են ուրեմն դառնում է եվրոպական ընտանիքի անդամ, դա տեսեք 91 թիվ դեկտեմբեր Սովետը փլուզվում է, իսկ հունվարի 30-ին արդեն ուրեմն միջազգային հանրությունը իսկույն տարածաշրջանը իր գիրկն է առնում Անդրկովկասը, Աթուն եւ Արցախը։ Պետք է ասեմ, որ հաջորդ տարի 92-ին մարտի 24-ին ԵՀԽ-ն այն ժամանակ հիմա ԵՀԿ-ն ասում Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպություն, իսկ այն ժամանակ եղել էր ԵԱԽ Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության խորհուրդ, ահա որոշում է իր գործող նախագահին ուղարկել տարածաշրջան Արցախյան հակամարտության, Արցախյան հիմնախնդրի թեմայով, բայց դա տեղի չի ունենում, որովհետեւ ուրեմն տեսեք մարտ 24, իսկ արդեն մայիսին պատերազմական գործով իրար հետ պատերազմող ուրեմն Արցախի հռչակված հանրապետությունը եւ Ադրբեջանը պատերազմական գործողություններ են վարում եւ ահա մայիսի 9-ին Շուշին Արցախի պատմական մայրաքաղաքը ազատագրվում է եւ ԵՀ գործող նախագահի հանձնաժողովի նախագահի այդ տարածաշրջանը անիմաստ է դառնում, չի էլ գալիս եւ բայց ահա նույն տարվա հունիսի 1-ին Հռոմում տեղի ունենում ուրեմն Մինսկի խմբի արդեն ձևավորել էր Մինսկի խումբ ուրեմն ԵՀԽ-ն ձևավորել էր Մինսկի խումբ, Մինսկի խմբի առաջին նիստն է տեղի ունենում եւ քննարկվում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը, բանակցություններում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Ես չգիտեմ որքանով է դա ճիշտ, բայց երևի է հաստատ ճիշտ է, բայց ես նույնիսկ իմ դասախոսներում դա վերում եմ,
այդ ժամանակ որոշ այդ խորհրդակցությունների ժամանակ որոշում է Լեռնային Ղարաբաղի ներկայացին հրավիրել ուրեմն Հռոմ եւ ուղղակի գրում են Ստեփանակերտ նամակ են հողում Ստեփանակերտ ուրեմն պարոն Գյորգի Պետրոսյանին եւ Ստեփանակերտից ստանում են այսպիսի պատասխան որ Ստեփանակերտում 3 թե 4 Գյորգի Պետրոսյան է ապրում դուք որ մի Գյորգի Պետրոսյանին եք ուրեմն հրավիրում Հռոմ ասինքն Ստեփանակերտը ստիպում է ասել որ արդեն այո չճանաչված բայց պետության ղեկավարին են հրավիրում ուրեմն Հռոմ պաշտոնական Ստեփանակերտին պետք է հրավիրեն Հռոմ սա շատ կարևոր հանգամանք է բանն այն է որ երբ որևէ մեկը գնում է որևէ մեկին հրավիրում են բանակցային գործընթացի բանակցային սեղանի շուրջ նա պետք է անպայման իմանա թե որպես ինչ կարգավիճակով է ինքը ներկայանում բանակցությունների ինքը մասնավոր անձ է թե պաշտոնական անձ է ինքը ներկայացնում է հանրապետությունը թե ինքը իրեն օրինակ Դարտմուտյան խորհրդաժողովին որի 12 ռաունդներին ես որպես Արցախի փորձագետ մասնակցել եմ առաջին իսկ հանդիպման ժամանակ Սոնդերսը ամերիկյան համանախագահը ասաց որ դուք ներկայացնում եք միայն ձեզ եւ այնտեղ այդ խորհրդաժողովին պաշտոնական մարդիկ չեն մասնակցել եւ ուրեմն երկար բանավեճներից հետո որոշվում է բանում ԵՀԽ-ում որ ձևավորված Մինսկի խումբը դա չի ունենալու որոշումներ կայացնելու իրավասություն 95-ին արդեն իրենք մանդատ են ստանում կներեք 94-ին մանդատ են ստանում սակայն արդեն ձևավորման ընթացքում բարձր է դառնում որ Մինսկի խումբը որի մասին մենք հաճախ ենք խոսում ինքը որոշումներ ընդունող ուրեմն օրգան չէ որոշումներ ընդունող հաստատություն չէ որ ինքը միայն եւ միայն կազմակերպելու է բանակցություններ եւ խորհրդատվական ուրեմն հաստատությունը օգնելու է ուրեմն կողմերին հակամարտող կողմերին ընդունել որոշումներ գալ համաձայնության հաճախ մենք լավ չենք պատկերացնում Մինսկի խմբի ուրեմն կարգավիճակը նա որոշումներ հակամարտության վերաբերյալ որոշումներ ընդունող ուրեմն ընդունելու մանդատ չի ստացել նա կարող է ինչ որ որոշումների նախագիծ ներկայացնել որպես առաջարկություն կողմերին քննարկելու համար բայց ոչ ավելին եւ մենք գիտենք որ այդպիսի որոշումների նախագիծ Մինսկի խումբը ընդունել է եւ մեզ հայտնի է այդպիսի մի քանի առաջարկություն Մինսկի խմբի կողմից արված վերջինը ըստ էության Մինսկի այսպես կոչված բանաձևն է Մինսկում կներեք ներողություն եմ խնդրում Մադրիդյան սկզբունքներն են որ Մադրիդում են ընդունվել 2007-ին բայց մինչ այդ էլ եղել են նման առաջարկություններ ես կարող եմ ասել որ 2007-8 թվականներին 3 այդպիսի առաջարկ է եղել որոնց մի մասը չի ընդունել Բաքուն օրինակ ընդհանուր պետության առաջարկը որը Մինսկի խումբը արել է ընդունել է հայկական կողմերը ընդունել է Երևանը եւ ուրեմն Ստեփանակերտը ընդունել են Բաքուն չի ընդունել ինչի ես այս բոլորը ասում եմ հետեւյալ բանը որ Մինսկի խումբը որոշումներ կայացնող ուրեմն օրգան չէ մարմին չէ եւ որ այդ հարցով Ղարաբաղյան հակամարտության Բաքու, Ստեփանակերտ, Ադրբեջան, Արցախ հակամարտության կարգավորման գործընթացը պետք է քննարկվեր Մինսկի խորհրդաժողովում ըստ ԵՀԿ-ի ընդունված որոշման, որը պետք է կայանար, բայց այդպեսի մինչ օրս չի կայացել, որտեղ ըստ ուրեմն 1994 թվականին Բուդապեշտում ընդունված խորհրդաժողովի որոշման Ղարաբաղյան կողմը ընտրված
Ղարաբաղի ընտրված իշխանության ներկայացուցիչները պետք է մասնակցեն ահա այդ խորհրդաժողովի աշխատանքին։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ ինչպես 1918-20 թվականներին, այնպես էլ այսօր 1991 2020 թվականներին ուրեմն Արցախյան հարցը միջազգայնացված է, սա լոկալ հարց չէ, եւ որ հենց դա է ցույց է տալիս, որ նա Ադրբեջանի ներքին հարցը չէ։ Այն հանգամանքը, որ սա միջազգայնացված է, այն հանգամանքը, որ Մինսկի խորհրդաժողով պետք է հրավիրվի, այն հանգամանքը, որ այդ Մինսկի խորհրդաժողովը հրավիրելու է ԵՀԿ-ն, Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության խորհուրդը, այն հանգամանքը, որ այսօր Մինսկի խմբի համանախագահներ են աշխարհի գերտերությունները Եվրոպան ներկայացնող Ֆրանսիան, Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը խոսում են մասին, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը Ադրբեջանի ներքին խնդիրը չէ։ Միշել այդ մասին մի անգամ ունեցել է առիթ այդպես ասելու Լավրովը, Ռուսաստանի արտգործնախարարը, եւ հետո էլ վերջերս այս վերջին աղմկահարույցությունը թե նոր ձևաչափը, որի մեջ քննարկվում է, ուրեմն դիտում է հարցը փորձում է լուծել Ադրբեջանի տարածքային ամբողջականության սահմաններում, բայց եթե ներքին հարցը չէ, ապա Ադրբեջանի ներսում հիշեցնենք նաև մեր ռազմավարական դաշնակցի արտգործնախարարին, դա լուծվել չի կարող։ Այսօր այսքանը, ստեսություն, միշտ նոր հանդիպում։